ժողովականություն չունի։ Պարոն Այվազյան, Արգիշտի Քյարամյան այդպես էլ չի ցանկանում հաշվետվություն ներկայացնել հանրությանը, հենց ՊՎՑ պաշտոնի պաշտոնը զբաղեցրել է ԱԱԾ-ն դել է քնչական կոմիտեի ղեկավար քնիչի հետ կապված Վլադիմիր Ասատրյանի այս հակա ժողովրդավարական Ջորջան, հարցերը չեմ կարող պատասխանել։ Դու կապացուցում ես, որ Նիկոլ Փաշինյանը ցույց է ասում, թե Հայաստանում ժողովրդավարություն կա եւ չեք շփվում լրատվամիջոցներին։ Բանը բայց ես անմիջական ղեկավարը ես չփոսելու ծուսմամբ եմ բարձր քորը։ Սոֆասների ծնողները մշտապես բողոքում են։ Ջորջան, ձեր բոլոր հարցերին ներողություն ասում, չեմ կարող պատասխանել։